Vazgeni նման անհատները 100 տարին մեկ են ծնվում։ Թեվս մենք կարող ենք հիշել Գարեգին Մժդե, այո, մարդ, որը փիլիսոփա էր, զինվոր էր, գրիչ ուներ, քաղաքական գործիչ էր, պետական գործիչ էր։ Նույնը 100 տարի հետո մենք կարող ենք ասել Վազգեն Սարգսյանի մասին, որը գաղափար էր, նրա ամեն մի խոսքը, եթե այսօր մենք դնում ենք, վերհիշում ենք, ինչ էր ասում Վազգեն Սարգսյանը, ասում էր այն, ինչ այսօր մենք ապրում ենք, եթե կարելի այդպես ասել։ Մարդը, երբ ազգից է ծնվել, ազգից է սերվել և ամբողջ ուղղությամբ ինքը ազգային է, ինքը այս համատարած կեղտի մեջ ինքը շատ լավ էր կարողանում տարբերել, որն է իրականը ազգային և ինչ պետք է անել։ Մեր հաղթանակը 88 թվականից սկսած, որ հաղթանակի այդ փուլը սկսվեց, մեծապես պայմանված էր Վազգեն Սարգսյանի և նրա ընկերների և շատ շատերի ազգային մտածելակերպով, ամբողջությամբ։ Եվ մենք կարողացանք իր Վազգենի և շատ մարդկանց բանակաշինության հարցում առաջ անցնել, գերազանցել Ադրբեջանին, կազմակերպվածությամբ մեր, ոգեղենությամբ կարողացանք գերազանցել և հաղթանակ տանել։ Ադրբեջանը ժամանակ ևս 3 անգամ մեզանից հզոր էր, և զենքի, և մարդկային ռեսուրսներ, և տնտեսապես, և ամեն ինչով, ևս նա 3 անգամ մեզանից հզոր էր, բայց մենք կարողացանք հաղթել, որտեղ կար Վազգենի նման անհատը, կար ազգային մարդը, կար հզորը, որը ղեկավարում էր այդ ջոգատները, այնտեղ ջոգատների վրա կարողացավ ստացել բանակ, և հայի արժանապատվությունն է, որ հայրենատիրությունը հազարամյակների ընթացքում կարողացանք մենք իրականացնել, դա Վազգենի շնորհիվ էր։ Այսօր չկա Վազգենը, չկա Արցախը։ Պարոն Նիկոյան, հոկտեմբերի 27-ը պետության և պետականության վրա հարձակում ենք որակում, այսօր այդ հարձակումների թիվու համար չկա, թիվու հաշիվ չկա, երբ կփակվի շղթանը, շղթան։ Ես կարող եմ ասել դրա համար այդ բառը, որ կրկնում եմ, որ Վազգենին ևս մեկ անգամ ու ամենադաժան ձևով սպանեցին Վազգենի այսօրվա իշխանությունները, ես նկատում եմ նրա գործը, նրա ապրածը, նրա ստեղծածը, Արցախի կորուստը, Վազգենին ևս մեկ անգամ նրանք սպանեցին։ Գիտեք, հաճախ խոսում են խաղաղության, պետական շունության, անկախության, այդ ամեն ինչը ունենալու համար դու պետք է ունենաս կենսատարածք, կենսատարածք, որի վրա կարող է հայ ազգը գոյատևել, հայ ազգը կարող է անկախ պետություն կազմել և ապրել։ Վազգենը դա շատ լավ էր հասկանում, և նա գործում էր հենց այդպես։ Եթե դու տալիս ես Արցախը, 42,000-ից դարձել և հիմա մուրում ես 29-8-ի մասին, հասկանում եք, դա չէր Վազգենի երազանքը։ Վազգենի երազանքը այն էր, ինչ ինքը իրականացրեց, ինչ է ինքը իր գաղափարախոսությամբ ու ապրած կյանքով ինքը կարողացավ դա իրականացնել։ Եվ այսօր խաղաղություն մուրալը Վազգենինը չէր, Վազգենը ատում էր մուրալը, նա գիտեր, որ խաղաղությունը չեն մուրում, խաղաղությունը զենքով են կրում, և ինքը դա իրականացնում էր, դա ինքը կարողացավ իրականացնել, նրա մեծությունը հենց դրանում էր, և նորից եմ ասում, նման մարդիկ 100 տարին մեկ է, որ յուրաքանչյուր ազգամ կոնկրետ հայ ազգը կարողացավ ունենալ։ Ես իրեն դասում եմ Գարեգին Նժդեից հետո 100 տարի հետո ծնված հզոր անհատականություն, ցավոք սրտի այսօր նրան ևս մեկ անգամ սպանեցին։